Ժողովուրդ, տարածված էսպիսի բան կա, որ չի կարելի առհասարակ մարդուն վիրավորել, համաձայն եմ դրա հետ, բայց երբ ինչ որ մեկը հրապարակայնորեն վիրավորում է ազգը, այն տեսակը, որտեղից ես եմ դուրս եկել, ազգին, ժողովրդին, էս ազգը տգետ է, էս ազգը էսպես, այնպես, չեմ ուզում կրկնել, վատ բաներ։ Հիմա դա նույնպես համարվում է անձնական վիրավորանք, բայց ոչ մեկ տակը չի մտնում, գրում բուլինգ ես անում, ինչ որ վախկոտի պես ինչ որ ընդհանրացված թեզեր են առաջ քաշում։ Հիմա եթե այդպիսի գրողին մեկը ասի, եթե դու տավար ես, չի նշանակում, չէ, որ ամբողջ ազգը տավար է։ Ուշքի եկեք, դա որպես անձնական վիրավորանք է, այո, եթե հայ ժողովրդին ինչ որ մեկը վիրավորում է, ես հայ եմ, այդ ժողովրդի մի մասնիկն եմ, դա վիրավորական է անձամբ իմ համար։ Ու կարծում եմ շատերիդ։ Մեկ էլ լինի հարցնի, բա դու որ ազգից ես դուրս եկել, հայ լեզու կոնտենտ ես վարում, քո հետևորդները որ ազգից են, որ կանգնում ընդհանուր վատ բան ես խոսում ազգի կամ ժողովրդի մասին։ Մի արեք տենց բաներ։